Այսա աշխարի ամենասիրուն բանը հացի խմորնա։ Մանավանդ, որ հեսա 10 րոպեց նոր տարի ա գալիս էստեղ ընտեղ, դե մենք մի օր հետ ենք, մեր մոտ լքանի նոր տարին չի եկել, մենք հաց ենք թխում, սիրում ա խմորս, հեսը սենց, մահավարվում եք դիկրով, դու ինչ ունես անելու սիրտս։ Սալատ եմ ուտում։ Հացերիս դնը, ոնց որ հիչ 31-ը չելի միարկաս ես որ զարխնեց ստուգեց անստակինները, ասմ ես ձմերպապիկը բան չի բերեն, ասմ ես որ ձմերպապիկը գիշերն ավերում, սրանեց եմ սկսում, ուսկր նենց լավ թաց խմորներ են, կոն հավիսա իսկական հանգստանալու, Եսք ես լիլիտյան, մամային, պապային, հավնակին ինք ասար, լուսին, ես լուսին են, ասիտ մաման, պապան, ես լուսին արկա ու բեկ, այդ մեծը բեկ, լավ խմոր աղաջ ես ենք նվեր եմ տանել ես հացերը, տալբեր մարդկանց։ Երանի նորը որ ձրնեն տրնենք, առամջով, երանի նորը որ իրան հետ տրնեսենք, չի գիտեն, աստված կհաջողի թե չեր։ Կհաջողի, կհաջողի, իրար հետ էլ ասեցինք։ Ես որդեմ հերիկա։ Որդեմ հերիկա։ Չեմ կարում ասել ծավըն տանել։ Ամանը։ Ասենք եմ ձեր մեմ ձեզ։ Բոլորի թապիրում եմ, բոլորի Եվ ամման ճան։ Ես լվատ կկտանես իվ իտյանը պետ։ Լավ եղեք։ Եվ ամման ճան։ Մերետո կզանգենք կխոսանք։ Բաց ավրտանիմ, հաջողություն ձեզ։ Հաջողություն նուն է ձյա։ Լավ եղեք, առողջ տարի լինի, ձեզ լավ նայեք։ Ոչ մի բան չկա գուլպաների մեջ, ոչ ինչ, որ ամսի 25-ից սկսած ամեն օր եղել է 31-ին, ձմեր պապիկը որոշել է, ոնց որ տուպով բերի ինչ-որ բերում ատակում, է որդեն ինքոն կողցր կիրանել, արդեն ձմեր պապիկի ձերը չեր գնում կողցր տ Դիրություն անող չկա կերել ես, ասմա բոլոր սպիտակները արդեն կերել եմ մաշմալոները, մնացել ավ արդագունները։ Ճան, ողջ առողջ լավ տարի լինի, առողջ հաջողը կարևորը, կնացինք։ Ես որ ուղղ եթեր պետք անեի, բայց ես շախ չեմ ուղղ եթերի մի քիչ երևի արդեն լավ կլինեմ, երեք շատ բարձր տակություն ունեի ճիշտն ասած, երեխեքի հետ մի քիչ նստեցի, հասկացա չէ,
վաղ ուղիղ եթեր չի լինելու, այսօր զարթնեցի ավելի ճիշտ հասկացա, հաստատ չի լինելու, չեմ սիրում, որ լավ տրամադրը, ոչ թե լավ դամացում ունեմ, շատ լավ դամացում ունեմ, ձայնս կորած, կիսայում, շունչս կտրվում է, երկար խոսում եմ, այդ իսկ պատճառով, ի՞նչ լավն է այդ Լուսկեն, ինչերս մանկական խանդից են կարը, Crazy Kids? Crazy... Չէ, չէ, Crazy 8 չէ. Cotton Kids, Cotton... Cotton On. Տասնը քանի տարեկանի շլը։ Տասնը 8 տարեկանի, հա? Բայց բանը ստրա չի է։ Հա, հա, չէ, շատ լավ ապտում է։ Միկ չէ թե վերցքի ավելի լավ տրում է։ Եսո մեզ ինչ ուղարկեց։ Մեսենջերի վրա նամակներս չեմ կարող անում բացել, ես ինչ կուտակումներ ա, չեմ հաս, ամեն մարդիկ լիքը ինքան բաներով են գրում, ինքան տարբեր թեմաներով, տարբեր հոգսերով, մեկի թթուն չի թթվել, մեկի խմորը չի բարձրացել, մեկի ամուսին դավաճանեց, կատակ եմ անում, բայց դեպքեր եղել են այնց նամակների, ցանկացած հոգսերով դիմում են, դիմեք հեղինեին ցանկացած հոգսերով, այ ժողովուրդ, ես այդքան ուժ ու էներգիա չունեմ, քամվել եմ, այսօր ես հասկացա, որ քամվել եմ, չէ, այսօր չեմ հասկացել, ես մի շաբաթը հասկացել եմ, էքսպայր եմ եղել, դրա համար, հանգիստ իմ համար, թեթև, ամեն ինչ թեթև եմ մրնացնում, այս տարի, այս տարվանից, արքա արի նարինջդ բանա, պատրաստա տղես։ Guys, look. Արքա նարինջդ մաքրեցի տղես։ Մեծ շվացրել իլ, ժամկա որ սկսում այրանց ելույթը, կոնցերտը հարևանի շների։ Լուսին, քուրիկի բանը ուր այն, ինչ էր անը, Վիսլը։ Մենց էլ զանգեցի Ռուսաստանի իզբուշկա, նեղել էր քեվ։ Ահա, ձայները կտրեցի։ Լավ է։ Շատ լավ է։ Այդտեղ մնա արեց։ Ձայնը ցածրացրեք։ Ոս հոգի ձայնից ոնց եմ հոգնել, ընդհանրապես ձայներից հոգնած եմ։ Արքա, այդ ինչ ձայն է այդտեղից։ Չի անում, այնտեղ ինչա կատարվում։ Արքա, մարբլների վախը։ Օ, մարբլներն է, օ, մարբլների լավատ։ Մարբլ։ Օ։ Ես ինչ լավ է։ Մեկ-մեկ լրությունը ոնց դեղ լինի, նյարդերի։ Դու մի ասա այդ ձվերաբույը նյարդեր հանգստացնող խոտաբույսը։ Ես էլ ամբողջ օրը խմում եմ, իրիկունը քանիսն է գալիս, չգիտեմ, ճտում եմ ու քնում եմ, երևի դրանից էր, մեջը ուրիշ բաներ էլ էի դրել, կոճապղպեղ, ես իմ ինչ ինչ, բայց ըստ երևույթի այդ հանգստությունը հենց վերաբոյից էր, սրոհունդ, սրոհունդ, պարտ, շուտ բառը, ինչ է վիցը, անցավ, լավ վասքի տարի էր, ու ալը չի վերջացել, լես որելի բաներ ենք անում, պլանավորում։ Ու տշերտ պետք անում, կեսը գնացել արդեն մեր միկադոյ, բայց ուակի շատ մեծ բրնացրեցի, լայն բրնացրեցի շերտերը, ու տշերտ կանեմ մյուս անգամ, ես թումա մինչև վաղը գուտենք կվերջացնենք,
ինքան նուրբ է, վերանում հալվում է։ Այդ իմ բաղադրատոմսը ոլուներ, ինքան չոր էր, երկոր սպասում էինք, գրեմը ներծծվեր, որ կարողանայինք ընդրկ կծել, այս 15 րոպեից կարող ենք ուտել, գնա, շարտերը, բարակ, թղթի պես, ի բերան արեց, բեկ, ալկա բեկ, տորս ուտեք, Սորա խոսուտ երբ էր հանդրվածում։ Ա՜ մացել։ Բայց բետք է սեն որ այնդին եմ ասում ես մի ամիս ավաց։ Բլոինգ, նո, բլոինգ։ Ում ուզել էր ֆալո, անֆալո էր արը, բացվում թայն լայնումս չուր անծանոտ մարդիկ եմ ֆալո, հաջան, բեկ, արկան ասումա Քրիսմս քարտը սպատրել ես, արկան դու դպրոցից Քրիսմս գիֆտ էի բերել, ես չտվեցիր, հեռախոսից դուրս տա, մի խոսքով ինչ ուզում անում եմ իրա։ Okay. Մայր, ընտրում այլ ինչ անի, ոնց անի։ Okay. Ես ասեմ, տալիս եմ համբերեք, ասի տահես, ինչ էլ բարակ մեկ կտրել եմ, շատ համով էր, անասելի, խմորի մեջ կարակ ընդհանրապես չեմ դրել։ Օքեյ, երեխեք, եկեք, Լիդիա կարող է տորտ ուտեք։ Մեզ ընդամենը սեղանի համար մի 5 կտոր ա, պետք, այդ 5 կտորը մի կողմ կդնեմ, մնացածը կուտենք կգնամ։ Իմ պատարակ հողում է, իսկ կուտորական կյանքին։ Իրա պապայի տղան ա։ Շատ պապան մի բերան արեց։ Կուտորից արտոս։ Մամանտա, ես տա։ Այո։ Բաց բերան, բաց բերան, ես ես սենց, ես ես սենց, ինչ ես ուզում, դենց կյուվտաս արեցի, կոլուլակը, հիմա տորմայի բաները կանին, բրնձով տորմա պարտադիր պետք հանենք, սուտիկ տորման, մեր սիրացնամ, այդ ենք անում ղափամա որոշեցի, ավջիշտ վաղոց որոշել է, դդումը սպահած էր, դդումը տեսա հիշեցի, պահել է, որ նոր տարում ղափամա անեի, այլ ինչ, ու վերջ, այդ կամ ան հաճարող կոլավ էլ կանենք, ողքերից բոլորս էլ կարող, մեր մի քանի կտոր դնեմ ենք ընպահ եմ, ես իմ էր խեքին գիտեմ, մի բան, եթե իրանք սիրում են, իրանց ոչ ինչ չի կանգնացնում, ու հետն էլ ես էլ եմ սիրել, ինձ էլ ոչ ինչ չի կանգնացնում, համար սեղան մարդիկ են լինելու միգուցեց գող չլինեն բաղադրատոմսից, եվ երկու տարյա ուզում եմ փող եմ բաղադրատոմսը։ Հայան բացարա։ Գարաժում։ Գարաժում բանա։ Գարաժում բացարա։ Ու իշմ ես ես ենց, երի մի հատիր սենց պահանյանքում, այս հախլավ են չարեցի ու լավ արեցի, բանը կարակուլը արեցի ջեմով, ու վերջ հավ ոնց որ կաղցր բան չեմ արել, ստարի սենց էր, Քրիսմսին չապից ավել հոգնեցինք երևի, արկայի ուտելու ես, այո, հարջեր ուզում, լավ բան արեցի կարելի օպերատորներություն։ Մենց հանիստ ատում, ոնց որ մարդ չէ լիտում։ Հեջ չես ասի նոր տարվա խաժամուժա։
հինգին անել պետք է դնենք նա անգերիքը քնենք ուզես։ Չի սենյակ։ Ինձ որ նոստալգիա չկա մեջդ մի կողքը։ Աբսոլյուտն։ Բանիկը տանուշն էլ չես ուզում։ Նո։ Էլ ինչ կար։ Ինչ ենք նայում նոր տարում։ Այդ ենք նա։ Կոն ենք նայել։ Մի բան էլ կար արա։ Անգանյոք մագանյոքները հանած։ Ես։ Հա։ Նույն բանը նայում եմ։ Նյալիքից, նյալիք էինք պտտվում Հայաստանի ականյուկը մեր մեջ, ասես նայելու բան չէ լինում, մանավան ինձ սկիզբերպը լավերը պահում էին, վերջում էին երկում էստրադան, վերջում էր էստրադան, սկիզբը չէինք ուզում, այդքան նայեինք, հումորները ահա որ ծիծաղալի չէր, բայց մենք ծիծաղում էինք, հա, բայց հիմա ես հիմա հումորը ես չեմ հասկանում, ես սերունդի, ասենք հումորային շատ բաներ եմ ասում, երկու բան է YouTube-ի վրա, որ գալիս է suggestion-ներով, ասում նայեմ ծիծաղամ նանը ծիծաղ չի գալի։ Հետո հասկանում եմ, այդ դահլիճում նստած մարդիկ էլ այդքան չեն ծիծաղում, բայց արդեն եկել են, ոնց որ պետքա ծիծաղան, որտեղ եկել են հումորային հաղորդման։ Ա տենց փոխվել է ամեն ինչ։ Ասենք ինչ լավ մինիչեր եղան։ Արամ ջան, ինչ լավ օգտվում ես առիթից։ Ասենք կպա։ Չուտում էր, ասեն եկավ։ Ուտում ես նաս։ Հնորությունը, նյուզերի ալիքը ունենք հիմա, լիթս անտենայի աբերել իրա կողմից նոր տարում նվեր, այսօր ինչքան նորություն կար աշխարում իմ ացանք, այսօր ծուցա տալիս, որ Բաղդադում Ամերիկայի հյուս պատասարանի վրա կրակում են, զորք հարգնում, շատ վատ վիճակա, պայթյուններ այս այնա, ու անմիջապես հետո ծուցա տալի, որ Նյու Յորքում այս ինչ ժամին, ժամ 12-ին, այդ բոլ ջրապն է, ոնց որ այդ մեծ գնդակ չէ, մեծ շարը, ինչ են ասում, այդ մեծ գունդը, չգիտեմ ինչ է, գնում է 12-ին, բոլոր երազանք են պահում այդ ժամանակ, ասում եմ պատրաստվեք, որ երազանք եք պահելու, ինչ երազանք եք պահելու, սենց ես երազանքներից ու դրա մասին էր խոսում, պտտվեցի արքա, ես ասում եմ, ու արքա, հիմիկվանց ասում մտածի, մեկի տբիգ ոն, ասում լավ երազանք մտածի, որ բան անես, պահես, ասում եմ, պահեցի արդեն, ասում չես պահե, ուզում եմ ասում եմ, որ կրիվ չլինի, բանը, որ չեմ ուզում լինի, ու չեմ ուզում, որ Ամերիկայի ըմբսի վրա ինչ-որ մեկը կրակի, ասում ես կող այրին ասեր։ Ամերիկ դանը։ Ունց են։ Հետաքրքիր, բայց երվիս տեղի դաստիրակություն է, շատ պատրիոտ շատ լավա, որ խաղաղություն, բայց կոնքրետ երազանքա, որ Ամերիկայի ամբսի վրա ոչ մեկ չկրակի ասումա։ Աշտե ադիկա ադանք, որտերը պահում եմ, ես մինիչրները կարող ես ուտել։ Սրանք էլ կարող ենք, ես մի քանի հատը գնում է արխիվ, նոր տարվա արխիվ։ Հայաստանի ուղարկած թփերը լրի սենց մանր ծակ-ծակ էր, Ինստագրամով հարցրեցի թփի մասնագետներին, այսինքն մի օգտագործի, բացեց հանգել, էլ բացեց հանգել, լավա ունեի դուք ջան։ Չէ, ես քո սալատը չի, ես արքա սալատը, քո սալատն եք սարքեմ, սա տողաշ, հետ էլ պետք էր մենյու, այն ես գնալով սենց զարգացում է ապրում։ Ինտես նույս լավ խոշոր ձիկ սիրում պատատում ամպի տնավարը։ Մենք սիրում ենք, որ մեծ-մեծ ամպի, ես փոքր եմ սիրում չմ եմ։ Հա։ Ես միաց եմ։ Հա։ Ինքս ես իրաս տոլմը, իրա կյանքի տոլմեն է այս տոլմեն։ Իրոք ես Օշխարյանի համով տոլմեն է։ Մեծ-մեծ է, մի շուտ կպրծանես համել, թպերն էլ ամեծ տեղ, պետք է կիսես կեսով անես, բայց թե ով այդքան բանանում, դրա ժամանակը ոչ մեկ չունի, ես եղավ, ես կլինի, ոգյուվ տաները պետք է կոլոլեմ, դիվերջում արդեն տակ-տակ կանում, տակ-տակ կնստենք, բանակ, չես ուշանում, չէ, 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 հրը դուր ստեղ մի հատ, երեխեք, չէ լավ պապան բաղը կարնի։ Ես արան, քո չարջերը մեծ կանել այն։ Արկա հաց ենք ուտելու, երիքա։
թողեք, խեր։ Մենք ասկիները թաքի։ Սենց առանոտից, որ ատատվեն ուտեն, ճաշի ժամը կգա, գիշերը։ Միակ էլ նասկի հակի, բեք։ Երաց խմա։ Թամպալիկ տորման է նայք է լիլիթես։ Հաշս այս, մենի թուկ կանքն այս տորման։ Իսկոնել ուշուշ եմ սարքում։ Բրա համար մեծ մեծ եմ ուտում, որ ոգոնի սուսույի տոլմայից ուտես, պասուս տոլմայի չա պապատատում։ Կեր տեր տարաշայ։ Բույ։ Պտի ծալես, նե։ Ոյս իր ճողված թե կպարը։ Բույ։ Եպրի Yes, it's the best show. Jeopardy, it's the best show. Միքիչ փոքր ասուցա։ Թուպնա մեծ դրա համար ես այդքան մեծ ավերցրել։ Նա կողքի շիկիչ վերցրալ իր։ Դրանից երեկը տոլան ուսքրել։ Ես որվա առավոտ վարջ տերեկա գիշերվա հացել։ Անմահական եմ եղել։ Ինձ որ բամբակ լինի միջուկը։ Սենց ես ուտում, բատար կարեմ միջով տամ։ Շատ մի կերիք է ախորժով պահիք։ Երկու կտոր հերիքա։ Ես գարբուշկ եմ կուզես։ Համն էի նայում մենակ։ Կծել եմ, բայս չեմ կերել ամբողջ։ Պանիր, խավյար, ինչ կկամ մենակ։ Պանիր, խավյար։ Պանիր, խավյար։ Պանիր ու խավյար։ Ապրես լուս։ Նա ինչ լավ ապատատում էր ախս։ Ես եմ սովորացնում։ Ահան շատ լավ ես սովորացնել, բաղոց պեկ ա սովորացնեիր։ Հիմա կարա ամենոր անիր ես ենք, հիմա այդ ես տարկ ես տարկ ես տարկ ես տարկ։ Կարևորը, մենմա համը տեսնես, ես ինչ չի ոտում սենց համով բաներ։ Լուս չես ոտում։ Նո։ Հան չլա բայմ ես կտում։ Նամ քո պանիր խավյարը բերեմ։ Կարակ չես ուզում։ Չէ։ Ոքեյ։ Ամեն ինչ ես պատկում, տվես։ Արնոնքը ստենց բնավորություն ունի։ Ինչ պանիր, դա ամեն կսովի պանիրն են նա ուզում ես։ Ետ պինտ պանիրը ունեմ, կարծեմ ունեմ, չունեմ ես ասպասի։ Ոչ մեկ չի ուտում, ոչ համար եմ անում, շատ համով էր, սեն դատավ, առանց մի բանի։ Ես այսեմ ու դիկար սեք հատատում, մի բազուկը չարեցի, անեմ շատ բան կարյանց չէ։ Ոնց ու նլա աշխարի վերջը չի էր կովանի։ Ոչ մեկ հայ, ճիշտ ես նոր տարում չեմ լցնում, չգիտեմ տեսական։ Են մենակ, են ինչ երեխեքը ու ես ուտում ենք։ Ենք է կաս շատ մեծ տեսականի, մենակ ասենք իմ համար չեմ սարքի։ Իլ ջերի տանը լինի ղափամատար, ես տարի չտարանք։ Արքա ջան։ Արքա։ Արքա։ Կեղը տարա։ Խորիզը սարքեմ։ Barbados. Չուզեց հակնի։ Looks pretty
Բայց ես էլ ասացի դու տար լավամարտողի, ամ ինձ սիրուն սպորտային համազգեստա։ Հայկական։ Նա։ Մաման հակցնի, այո։ Նա։ Ինչի։ Մաման հակցնի, իսկ պապան ասացի դու տար, դուր թող լավը զգա իրան, համահայտը լավ կլնես։ Ջղանացավ։ Ես է հակցնի։ Ալոնա։ Ես սա հակցնի։ Մաման սիրում է, որ հակցնի։ Մամ, Shower time? Մնում է, ով այդ բաները չեմ դրել ջուրը, ավելի նստելուց կանեմ, առակ գնաց։ Հա, բղս։ Ինչով գնոգա։ Հեռու չի գնում, բայց ինչ որ մեկը որ պակաս է երեխեքից, ոնց որ ուրքը բան պակաս է մի։ Արքա, արիստեղ ես ուտում։ Արքա։ Ինչ է գնում է հավախոստեղ։ Այս հեռախոսի մասնակետը բռնում ինքը իր համար ռեգուլյար օկայ է անում։ Ինչ անի, ոնց անի։ Ես էս էս երկու համակասրանք հետ է բանում եմ ու կմնա ղափամար դնեմ ջեռոց, այդ կոլոլակները դնեմ ջուրը նստելուց առաջ, էլ ինչ ենք սարքում դի, տոլմաները էփած է, սալատ, ու բաներս պետք է փաթաթեմ, սմբուկներս էլ կփաթաթեմ, առանց դրա նոր տարի չի լինի։ Էլ ինչ, հացը կա, լավաշ կա, ցած չեմ գտում, ինչի կգրում, ինչի կպահել եմ, խնա, բան եմ արել, չեմ խնայել, ինչ են ասում, մի խոսքով փրկել եմ մի քանի ինչիկ, բան էլ ունենք, լցոնած կոլոլակեր ունենք, բայց ոնց որ սկզբունք այն օրին չեմ դնելու, էդը տես, ոնց որ բդի մյուս տեսակը լինի, սա ստանդարտները չեմ սիրում, բայց մեկ ամոց պտտվում, պտտվում ես, բլինչիկը գալիս մտնում է։ Արա մերն ուզի։ Օ խանուշ, ես մատել չի ուզում լողանա։ Վաղ դեր ուզում լողանա ասում է։ Մայց դենք նոր տարին կգա կգնա։ Երեխեքի նվերները կբացեն, ձեր պապիկի չէ, մամայի պապայի նվերները կբացեն։ Շատ մատ չկա, թե թևակենք, հան որ քչություն չանի այդ ասելով, կպարենք երևի մի քիչ, մի երկու պար, տանցի առնեմ, տանցի առնեմ, ես երեխեքսը պարում է աղջիկների, որ դու գնացել էր խանդ, ու ես խրխրան ձենով երկում գորում են, հետո հասկացի խոզանը որավ, հասկանակ չխոզացի ինետեք ավ, գտավ ջելիբինները, արքան ինձ հարցնում ասում է, Լիլիթ կասես ինձ ջելիբինները, Լուսին թոլդ յու, ասում է, արքան ասում է, որ տեղա ջելիբինները, ասում է, կասեմ, ուտելուց հետո կասեմ քեզ, բեկն է ասում է, որա, հիմա բեկը ասում է, որ Լուսինն է իրան ասել, հեյ, մերջը ջելիբինները հասկացել է, որ գտել է, որ գտել է, ուտում տոպրակը սխալ է, դրան ասի էրեմեկը գտել է, ուտել եք որ մուզ սիրտիկը, չուզիկը գտնի, սա, նա ասկնեք ինչ ես հանել աչուզ աղշը կրտել ես, Նյու Յորքում է, մարդիկ ժամեր առաջ, այդ ցրտի Նյու Յորքի ցուրտն էլ, Սիբիրի ցուրտա ժամեր առաջ գնում,
հերթ են կանգնում, այսօր ոնց են ստուգում բոլորին, շներով էլ, չգիտեմ ինչերով, հատիկ-հատիկ այդ մարդկանց բոլորին հազարավոր մարդիկ են ստուգում, նոր են ներս թողնում։ Որ այդ փասադնի այդ պարադի բանն են, տեղը վերցնում են, գիշերը քնում են։ Հա, ստեղ լիքը գիշ կա, կներեք, այդ առումով ոնց որ, Արմակ ասում ինչ որ խոսում ենք տարբեր բաներից, տարբեր ազգերից, ասում ինչ ուզում ես ասա, հայերի մասին մի լավ բան, լավ բաներից մեկն է, որ ասում է, ոչ մեկ գիշերով չի գնա բանը, ցրտին, չգիտեմ, ինչ որ պատի տակ քնի, որ հաջորդ օրը ինչ որ մի բանի մասնակցի։ Ասում ենք, չգիտենք, կարող է եւ կան նման հայեր, որ մի օր առաջ կգնան գետնին կքնեն, որ ինչ որ մի բանն է, հիմա էս բանն է։ Նյու Յորքի բոլդրապն է։ Սենտականյուկն է։ Երկում են ընթացքում երգիչները, սկոմենքում մինչև ժամը գալիս է։ Այդ է լնում է, իրականը շարունակում են երգելը։ Այդ ինչ է լիլ։ Ոկե սպես։ Ոկե, ասել ասանք։ Դեպե ենի ձնձ Annie's. Well, it's organic, thanks, Mivana. Mom, Sorry, Arka International. Oh, wow! Շատ վատ եղանակ է ձեր մոտ, հարգելի բարեկամներ, ես ձեզ չեմ նախանում։ Okay, վերջացել եմ, մաքրում եմ, հավաքում եմ ջերմոցից բաները, կգնեմ ջերմոց նստելությունը։ Երեխեք ոչ մեկ սոված չի, չէ՞։ Չէ, սոված մարդ չկա։ Գինեք չխմեցինք, ես ինձ ասացին, բայց լավ է, որ խմեի, ես այսօր ոչ մի բան չի տարել։ Մա, ես տոլմայ եմ։ Ես կերա, լավ չէ։ Մաղանը։ Դա քե, ես ինձ կերա, ասում եմ, ո՞րս է ձեզ։ Ահա, որ այս փոչիկների ձայնից ուսը սրսվում է, կամ ուսում է հացում է իրար հերա, Կաթասել հավաք եմ առակ, որ ճերոցի բաները վերջում կդնեմ, ասենք մի ժամ առաջ կդնեմ, կաղտակ կանգնեմ։ Երեխեք սելա, այն անգամա տեղը մենք ես մեջ տեղում։ Արմակյան շատ չխմես տղաս, կրիվ չանես, ոչ մեկի չծեծես։ Ասում գնամ ուկե ժամ նստում եմ, մնամ գամ ասում է։ Եմ ինչ ես գնում։ Հարցրեցին գամ։ Հատող ես, ենք աշնորքով ա, որ հրավիրել եմ գնում ա։ Ուր էիր գնացել, ծնունդն էիր գնացել Ստիվի։ Ջիմ ջոն է ջոյ պատմություն է եղավ, գնացել է երեխես, քանի տարեկան է ինքը, այդ 50 something, 50 նանցա, բոսնա ոնց, Սահադաշտի տերը այդ ենց, ասում է 50 նանցա, մեծ մարդկի, դե հրավրին եմ երեխեսը շնորքի համար ասում չէր կարողացել մերժեր ու գնացել էր ասում բոլորը բանը սութերով այդ տարիքով պապիկներ էին, մեծ մարդիկ էին։ Այդպես մի խոսքով երեխես գնացել էր 10 րոպե մնացել եկել էր։ Սիրուն կոնյակով բանով հայավարի երեխուս հակցրեցինք, ուղեցինք, այցում շորոսին թորիկ ճան ասացին, ուզում կշկրնես, ուշաներ կրնես, ես կտանես, կտաս ձեռը։ Այդպես գնացել էր, տվել էր ձեռը, ու ոչ մեկ չէ, ամենակարևոր, որ իրանց այդ աշխատողներից, այդ ջահելներից, որ ինքը մտածել էր լի մարդիկ կլինեն, գոնե քիչ հենգաուտ կանեն, կխոսան իրար այդ բան, այդպես բաներ կանեն, այսպես դնաց, այդպես Ինը մարդ չէր եղել, երեխս գնացել էր սախ բիձուկներ էին եղել։ Այսօր նույն բանը էր։ Այսօր, բայց ամեն
կացի բաները համեսին մի չոր դերվան։ Իրանից է տարիքսիովները, իրանից վան են, ոնցոր ինքն ասենց պասի, ասենց խելոք, խամի եստ, ոտենց հելը որը տենց այրեխ ես, հեծ արան դու էլ ես ոտենց, արը մեր երեխ կենացը մենք, առան ճան կենացը, միշտ ոտենց լինես, չպոխվես, դրվար պոխվես, հուսով եմ չես պոխվի, ես էլ հուսով եմ, որ չեմ պոխվի, լավ երեխա է, երեխուս կենացը, ուզում հասկանում ես գինու բաժակին ինչա պատահել, ինչա կատարվել, շոկոլատա կսվել կող դրսից կոմից, խոս կովադիկա կարևը չկարևորը շուտ գնա գա երեխես բարողերով, 20 ռուպի ենքոմ ճանապարհվում շուտ գնա երեխեն գա, տենց, ես մոքրի մի սվան, արկա! Արմակ ես չի գնացած հետեք արմերը ես կեզ ասմա ահավոր ես Միժան մնաց հիմա, սրանք սկսում եմ անել, սեղան արդեն սկսել ենք դասավորել, բոլոր լողացել են բացին ձանց, անգողիններն էի փոխում, հազարումի գործ կայց նոր տարվա բերանին ինչ ասես պլանավորում ենք, անկախ մեզանից, մա սրանք կսեն թողեպվեն, ու գնամ առակ մտնեմ դուրս գամ, ես իր գրովել պատրաստ եմ, ամնարդի ես եմ պատրաստում։ That's fine. Համպերի տալիս եմ, թեթև, թեթև սեղան, այսա մնացացնել որ եմ, եկա, հենց նոր տարին հետ չպի, ամեն մեկի ձերքը կտանցնում հատ կպայտացնեք, սիսա վերջացնել եք, Հեսոր, չէ թուրջ չէ։ Հեսը չէն են, կանում կա։ Կանում է։ Նոր անդյան։ Լիկը բանկա։ Ակո, it's all throw it at once։ Որը սինի սրանք են։ Այս մեր սանք են։ Իսվան կո պարտի պուպը։ Շատ չան եք։ Պարտի պուպը։ Ապը։ Okay, I want to choose the confetti popper. Anyone can choose like 5 or 4, okay? Oh my god. Okay, I'm gonna choose these. I'm gonna choose this.
I'm going to choose that. What do you want, Akka? I really want the confetti popper. There's like something. What's in there? I don't know. There's like a thick part. Oh, there's more stuff. Oh my god! No, more confetti poppers! Jesus. You can see which way to use them, just in case. Right. Okay. This is like the god. Hey, can you open me? Oh, okay. Here. Everyone can get five items. This seems New Year. Seriously. Oh, it's not matter. Oh my god. Yes. Okay guys, Heidi ka el chenk bay tatsnum. Havak fake. This one pops. Okay guys. Oh nice. Okay, Havak fake. Omanat singrop 5 more minutes. Oh, it's good. Okay, I don't know how to start. It's heta. Okay, I am next. It's my turn. Let's get this cup. Guys, everyone. No, I'm not. No, what is it? What is that? No, I'm going to tell you. Okay, big Ari. Big Ari. Does he have it in his hand? Okay. Oh my, I'm getting like, I put it together. Mine didn't have one. I can tell another. Yay! Yay! Our next lucky year. Our lucky lucky year. Yes, I wanted to. Becca choose, Mama. Becca, I can't talk. No, Becca, I'm going to think of it. Okay, you don't want, you don't want. Այրեն ասա չես ուզում, չես ուզում, դոնվոն, դոնվոն։ Okay, Happy New Year, շատ լավ տարի էր, Աննակ ջան, այս տարի թող ամեն տարի բոլորից տարին լինի, զգացիր։ Այս ասելով, ձեր նոր տարին էլ ենք շնորհավորում, առողջ եղեք, հաջողակ եղեք, թող խաղաղություն լինի կարևորը, շատ սիրեք, շատ կարևոր բան է, մի զլացեք, մի խնայեք սիրո վրա, այնքան լավ բան է։ Գնացինք ողջ առողջ, երեխեք ջան, ձեր շատ սիրում ենք, աշխարհի չափ, աշխարհի ձեր շատ, Արամ ջան, I love you.
Armangren na love haskan. Hey, come on. Just kissing on. Like I love you. It's just a bajaki mit bunch of us. Then you get. Oh, okay. Then you have a Back. Okay, guys. The bed is my bathroom. Gerak zer gathanera. Aya. Ovlak ya. Biz ranokun spasum eyin ki yerin et nestelu hatsum tel. Gerak az. Uza simnel uzas. Biz karsna. Oh no. Bulurus. Okay guys, bye. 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 His cloak. Arkas model er onun. Arka, I like your moves, babe. Ուզում ես Ստամբուլը ասեմ քիչներով մեկի կպարեի։ Այսի, where are you now? Okay. Լուսինջան թող արևս, հետո կմարթ։ Հետո մարթ ենք եկա։ Լուս, ո՞ դու ես։ Ահա, ի՞նչն ասաց, չգիտեմ որը ունի նա։ Միրոպես ասաց։ Have my last. Անուն ներ չեմ գրել։ Oh, this is Arnax. Այդ երևի Լուսինին նա։ Այդ Լուսինին նա, այդ կոննա, այդ էլ արկա ու բեկ։ Այդ մարին է բայ, այդ մարին կորնը։ Արկա ու բեկ։ Ու արնը։ Արնակին անդեղա։ Ոկեյ։ Սկսեք, ով առաջինը բացում։ Արքան բեկ։ Թող փոքրերը բացեն, էլ ես անգամ։ Բացում կմ Օ՜, չէ, մամա։ Երբեմն բաց է, ի՞նչ բաց է։ Դու մեր պապի չես դեր։ Նանա դա հոկի է։ Oh no, it's hockey. A puck. A soft puck. No. Oh, what's that? What's that? Guys, thank you. Yes, actually. No way, another marble set. Look, there's more stuff in there. What's in here? Oh, Elibang. What? Arnav, you guy. Oh, Mish, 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 Lily Tina? Oh, oh. Oh, really? Oh, okay. That we're opening them up later. I'm watching on the next one. Oh, Sina! Huh? It's hot, no? What's the smell? You wanna smell? What smell is it? Orange technibana. Like hot. Merci papa. Oh, I and mom. Շատ լավնա։ Ուրախություն եմ օգտագործել։ Որ չօգտագործես, մաման կօգտագործի։ Thank you papa. Thank you. Արնակս բացելա։
Aw, thank you, Papa. Այս երգը երգում են, որտեղ ասել են, որ երիտասարդ է Ջորջ Մայքլին շատ է սիրում, սիրահարված է երիտասարդիկան։ Ուղի ամեն անգամ, որ չորսից ռոմատիկ պահալում, Ջորջ Մայքլին երգն են երգում։ Ահ, չի սիրեմ տոպա։ Thank you, Արամ։ Oh, you see, get them in number five now. Number five. Oh, shut up. Oh, shut up now. Oh, shut. It hurts. Let's hope, Mom. Thank you. Shut up now. Oh, okay, love. Apres. Snorakalem, man, the bachi ganem. What is that? What is George Michael here? Arnav Jan? Wait, before you go. Like me, yeah. Before you go, go. Where are the Jarvis? It can't hurt me, Bob. I'm here making for all the games. But the hot cushion, I'm sorry. Ես թե բան ունի, եթե քաղցր հոտա սկսում է պրշտալ, բայց մեր բախտից քաղցր չէր, նո, քաղցր չէ։ Լավա, շատ լավնա։ Ես էլ էր շատ լավը։ Շնորհակալ ենք, ապրես։ Արնակ ճան, դու էլ բաց տվես։ Նրի, Արնակ շնձիս։ Լավ է, գնացել այդ խլապուշկաների վրա է ուրախացել։ Նույննա։ Արի պապեր տինգի։ Եթե հակի ստորի է առան։ Մամ։ Եթե ինչ ուզում ես կարնես կողամը։ Դու ինչ է ուդնում։ Մեծերին դժվարանը վեր ընտրել, հաջան։ Բայ, իրա հետ կգնաք։ Կհաղթես կխոխես, հա։ Thank you, Papa, ապրես։ Ես էլ ինը անունս գրել է։ Ինչուք ես կեզ բան չենք առել, կեզ մենակ Քրիսմսին, դու ամերիկացի ես։ Այսինց է, մենք համ Քրիսմսին ամնոր տարի։ Այն ձևով անցկացնում են, բայց երեխեքը Քրիսմսին ավելի շատ են սպասում։ Այստեղ ձմեր պապիկ կա, հարցեր կան, ձեր հրաշքը կա, հրաշքը ձմեր պապիկն է։ Նոր տարիս ինձ տան է կան։ Բոլ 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 բ